85.1%-ով բյուջեի եկամուտների կատարողական շիրակի մարզում ամփոփվել է հարկերի և տուրքերի հավաքագրման հերթական եռամսյակը։ Ցուցանիշը կրկին գոհացնող չէ։ Անպարտաճանաչների ցանկում սպանդարյանն է գեղանիստը, սարատակը, սարապատը, գետքը։ 800,000 դրամ վրես պլան են դրել, որը անկատարելի է։ Այսինքն ես եթե ունեմ 1 միլիոն դրամի պարկ, հնարավոր չէ, որ մի ծառայ մեջ այս գումարը կարողանամ հավաքել։ Վարձակալական հողերի վարձավճարը Սպանդարյանում, եթե բազայից չխոսենք, մենակ վարձակալական, ընդամենը կատարվել է 8.9%։ Ինչու չենք խոսում այս մասին։ Գետքի բնակիչներն էլ հարկերը չեն մուծում հուսալով, որ մի օր պետությունը կզիջի պարտքերը։ Նման որոշում չկա, գյուղապետը գյուղացիներին համոզել չի կարողանում։ 2016 թվականին հողի ապարտի ուժերը պետության կառավարության կողմից իջվեց։ Իմ ես մի տարի ժողովրդի մեջ խոսակցություն կա, որ կառավարությունը պետք է զիջի ուժերն ու փոխանցի եւ հարկերը, մի տեսակ առաջ են կանգնել, դեռ համակում եմ քիչ պարակտում եղե իրավիճակը բարձր։ Իմ ժողովուրդը սպասում է հարկերի ուժերի զիջման։ Մեկական ամիս անպարտաճանաչներին Շիրակի մարզպետը ժամկետներ սահմանեց։ Եթե կլինեն նման ամանգի ղեկավարներ, այս անպայման տեղյակ պահում, որ չեն կարող անել։ Մենք ուղարկենք համապատասխան մարզի, տվյալ ոլորտը կարգավորող, ուղարկենք, իրենք կգան և կստավեն այդ հարցով, կհասկանաք իրականում ինչ է կատարվում ամեն ինչ։ Ոռոգման խնդիրը առաջնային տեղում է մարզի ոռոգման ցանցը անմխիթար վիճակում է։ Ջրամբարներում թեև ջուր կա, բայց գյուղատնտեսներին միաժամանակ բավարարել չի լինում։ Բոլորը միասին ուզում են նույն պահին, նույն օրը իրենց ցանկատարածությունները ոռոգել, բայց այսօրվա դրությամբ բոլոր այն ոռոգման համակարգերը եւ ցանցերը, որ ծառայում են ոռոգման աշխատանքները կազմակերպելու համար, չունեն այն բավարար ծավալները, որպեսզի կարողանան տվյալ պահին բոլոր ջրօգտագործողների, ուրեմն ջրային պահանջը բավարարել։ Ընդունում եմ ձեզ, ցանկացած հարց լուրջ է, բայց ավելի լուրջ, որ գյուղացին չէի ճանաչար քարի նոր դա քտրենք մարզվելին, ող մարզվելի, որ բանկերում ոստիկանապետը լավ էլի տեղեկատվորպես նաև չբարդ։ Ինչի դիմեն նա, ոչ թե միանգամից դուրս գա փողոց ու ճամփա պայքեն։ Դե դու պետք է բացատրեք ձեր համայնքի բնակիչներին։ Ոչ թե քայլեք մի կողքի, ժողովրդը ելնի դուրս, միշտ պետական ավտոճանապարհներ են փակում։ Երկե, հազար ու գումարած մեծամասնությունը ես գնացել եմ, պարզացում եմ ձեզ, կեսը խմած։ Համայնքի ղեկավարը չկա։ Մեր սեզոնաճանում հիմա, մենք բոլորս միասին պետք է կարողանանք կանգնել գյուղացու կողքին, ինչ անշանակում ճանապարհին փակում համայնքի ղեկավարը այնտեղ չի։ Ոստիկանապետը գալիս է, հորդորում է, խնդրում է, որ հարբած մարդիկ ճանապարհված են։ Դուք հասկանում եք, որ մենք գյուղացու համար մեխանիկորեն խնդրեմ ենք ստեղծում ընդհանուր միջև քրական գործող պատասխանատվության ենթարկելու։ Գյուղացիները ջրօգտագործողների միությանն են մեղադրում, կառույցի ղեկավարն էլ ֆինանսական վիճակից է բողոքում, միաժամանակ հորդորելով համբերատար լինել։ Ոռոգման սեզոնը վաղուց է մեկնարկել, բայց դեռ համապատասխան պայմանագրեր չեն կնքվել։ Դա է պատճառը, որ շատ գյուղերում խնդիր է ծագում։ Սպանդարյան համայնքում դեռ պայմանագրերի 90%-ը կնքված չի եւ ոչ մեկ չի գիտի 2000 մետր է ցանել գյուղացին, 100 մետր թե 500 մետր։ Այսինքն թերացումը եւ շիրակ ջրի օգտագործման ինքնության կողմից է, որը չափազանց մեծ է։ Հնարավորի չափի ինչ հնարավոր է մենք կազմակերպում ենք, պաշտոնը ճիշտ կազմակերպում ենք։ Նույն պայմանագրերի գործընթացը տեղում գյուղացին գալիս է, իր ատանամերձը քննում է, իր անդամավճարը մուծումը շուրը ստանում է։ Մենք ծմերվանից հարցնում ենք, որ արեք պայմանագիր դնեք։ Մարդիկ պետք է նեված, երբ որ արդեն իրանք Կրթության ոլորտի խնդիրներին էլ անդրադարձ եղավ։ Այս տարի աշակերտների թվի աճ կատարին խոստումնալից է, իսկ խնդիրներն առավել հանգամանալից օգոստոսյան խորհրդակցություն տեղափոխվեց։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։